Hy seer că hravier mâne de Iisus Hristose părcin mi analu. Părcin egec bo mi ușanac. E te verceavărutian iercnain dan meci că verceana e vasotem că desnelu mer iercnain dan meci, ir ne ir iercnain dan meci. Să gând așuș care vor mezeamăr aine vor Այս ճամփորդություն, այս հարաբերությունը դեր Հիսուս Քրիստոսի հետ այս աշխարհի մեջ է սկսի։ Այստեղ է սկսի, որովհետև հրավերը դեր Հիսուսի քալու աշխարհի մեջ է։ Եվ անշուշտ ետն է, որ օրմը հավիտենականության մեջ մենք դեր Հիսուս Քրիստոսի հետ կլանք և կմիանանք։ Եվ երբ որ մենք դեր Հիսուս Քրիստոսի գուքանք և այդ հարաբերությունը կսկսենք, Այդ մեգը մենք կրնանք կոչել աշագերդություն, դեր Հիսուս Քրիստոսի աշագերդը լալ, դեր Հիսուս Քրիստոսի հետ աջիլ մեծնալ, եվ անշուշտ գիտենք, որ այս աշագերդության մեջ, այս ճամփորդության մեջ, Աստվածաշունչը մեզի համար կարևոր և հիմնական թեր ունի, որպես այն միջոցը հիմքը, որում միջոցով Աստված կխոսի իր ժողովրդին, որում միջոցով Աստված գխոսի հավատացյալին, գխոսի եկեղեցին և մանամատ գխոսի իր արորիային մեջ, իր արորիա գյանքին մեջ։ Ուրեմն, երբ որ աշագերդ ենք, երբ որ գուզենք լսել, գուզենք գիտնալ, մեր բարդականությունն է այդ խոսքը գարտալ մեր գյանքի մեջ, մեր բարդականությունը, մեր ականջները, մեր սրդերը բանալ այդ խոսքին դիմաց, հասկանալ զայն, ձանոթանալ անոր ճշմարտություններուն, բայց մանավանդ այդ խոսքին մեջ ձանոթանալ Աստծո հայտնության, որովհետև նաև Աստված ինձինք նաև կհայտնե իր խոսքին, իր գրված խոսքին միջոցով, քանի որ նաև գիտենք, որ այդ խոսքը գրված է և մանավանդ Սուրբ Հոգին ներշնչումով գրված և դրված է մեզ։ Հետևաբար սիրելի գրնանք կսել, որ յուրաքանչյուր հանդիպում Աստծո հետ մեր կյանքի մեջ, իր խոսքին հետ մեր կյանքի մեջ, մեր արորիայի մեջ, գրնա անցին համար հավատքի անգյունաթարցմը լալ իր կյանքի մեջ։ Այդ խոսքը, այդ կարողությունը, այդ զորությունը ունի մեր կյանքը հեղաշրջելու, անգյունաթարցմը լալու մեզի համար։ Այդ խոսքը մեզ համար հրավեր մնե հավատքի, հավատքով Աստծո մոտենալու, հրավեր մնե գյանքի փոփոխության, որ գադարվելու է մանավանդ գարտացողին մեջ, գարտացողին գյանքի մեջ, անձի մեջ։ Մենք պատմություն չէ, որ կգարտանք կոր, բայց այդ պատմության, այդ ճշմարտություններում մեջ են Աստված մեզ կհրավիրե, որ մեր գյանքերը փոխենք, Համը փոխվի, փաներ փոխվին մեր կյանքի մեջ։ Այո, երբ այդ մարդահրավերը գտրվի մեր առջև, երբ այդ խոսքը կգարտանք, և մանավանդ այդ խոսքին մեջ են Աստծո ցայնը գլսենք։ Ինչ պետք է ենք, մեր բարդականությունն է մեր կյանքը այդ խոսքին հարմարցնել, անգլենով adjustment կսենք, adjustնել, այսինքն ենթագատարցնել, այսինքն իմ գյանքը, սկու գյանքըտ այդ խոսքին դրամատրության դակ թնել, ոչ է ուզ այսպես գաբրիմ, բայց գաբրիմ ինչպես որ ասո խոսքը գուզե, որ ես աբրիմ, ինչպես որ ասո խոսքը գտելատրե, որ ես աբրիմ, ուրեմն ես անսս կհարմարցնեմ Աստծո խոսքին։ Եվ հետևաբար գճանամ անցիս մեջ, կյանքիս մեջ, նկարագրիս մեջ, բարվելագերիս մեջ, հարաբերություններուս մեջ, բաներ փոխվին, բաներ փոխեմ, և չափանիշը այդ փոփոխության Աստծո խոսքն է, և Աստծո խոսքին ճշմարտությունն է։ Երբ պատրաստ ենք այդ մեգը ունելու, կհնազանդենք այդ խոսքին, իսկ երբ կմերժենք, ասել է, որ գրնակ կդարձնենք Աստծո ուզածին։ Եվ այո, այդ երկու ընդրություններն էլ կա, գրնանք հնազանդիլ և գրնանք դարձնել։
Եվ անշուշտ մեր հնազանդությունը գարդահայտվի կործով։ Մեր ժումն էլ ինքնին անշուշտ կործ մնե, բայց ժխտական կործ մնե։ Երբ ասիգա արեք ես եւ չուզեր ընել գմերժե, ասել է որ այդ աշխատանքն է որ անձը կամ թիմացինը գմերժե որ։ Արդյոք քու գյանքիդ մեջ եղած է երբեք որ հստակ գիտած ես որ Աստված քեզ մեծ բան գուզե, բայց մերժած ես հնազանդիլ։ Եղած է որ հստակ Աստծո խոսքեն առաջնորդությունը ստացած ես, թելադրությունը ստացած ես, Աստծուց մե, բայց մերժած ես հնազանդիլ։ Ականջդ կոչած ես, ես այս որով դեր ասիկա չեմ ուզեր անել։ Դուն քեզ այս արցումը հարցուր այսօր։ Թարնանք թրական մասին, ժխտականի մասին չի խոսինք, հարցումը, ինչու Աստծո հետ երթալու համար պետք ունին կործնական քայլ առնելու։ Գամ երբ Աստծո հետ պիտի քայլենք, ինչու համար չենք կրնար նույն դերը գնալ։ Անպայման քայլ պետք կանենք, անպայման հարաճ պետք երթանք։ Երբ Աստված կխոսի, երբ Աստված իր գամքը կհայտնե մեզի, այդ հայտնությունը հրավեր մնե կործնական քայլ առնելու, դեպի հարաճ երթալու, փոխվելու եւ փոխելու, փոխվելու եւ փոխելու, որովհետեւ չես կրնար նույն ձևով շարունակել։ Եվ Աստծո խոսքին դիմաց արդոնված չէ նույն ձևով շարունակել։ Եվ այս մեկը հստակ է Աստծո աշունչի մեջ։ Օրինակներ ունեմ։ Նոյի չեր կրնար նույն ձևով շարունակել, երբ Աստված խնդրեց իր մեջ, որ դաբանակը շինի հակառակ, որ աշխարի վրա անձրև չեր եկած, գսե Աստծո խոսքը, այդպիսի բանը չեր եղած, բայց Նոյի դաբանակը շինեց, քանի որ չրհեղ պիտի կար, եւ Աստված ադիգ ասավ եւ շինեց։ Մովսեսը հրավեր ստացավ Փարավոին երթալու, գմգմած փորձեց սպախիլ, ասավ որ ես ձառալեզու եմ, չեմ գրնալ խոսիլ, է Փարավոին արջը ինչպես միդելեմ, լեզուս գախվի, Աստված գսե որ ով մարդուն լեզու դվավ, թուն կնա, եւ ես քեզի պիտի սորվեցնեմ։ Ահարոնը արհեդդ, Ահարոնը կխոսի, բայց կնա, չեր գրնար մերժել այդ մեկը եւ նույն ձեւով չեր գրնար շարունակել։ Հովնան պետք էր դունը ցկեր եւ նինվե երթար, այդպես հրավեր ստացավ, բայց հագարակն էլ ըրավ, ժխտական օրինակ մնեցի, հագարակ ըրավ եւ ուրիշտեղ կնաց, եւ գիտենք պատմությունը։ Դե Հիսուսի աշակերտները, Պետրոս, մյուս աշակերտները, եդևես եկեք եւ ցեզ մարդոց որսորդ պիտի ենեմ, ասել է որ իրենց ուրգանները, իրենց նավակները, իրենց կործը պիտի ցկեին եւ դեր Հիսուս Քրիստոսի եդևե պիտի երթային։ Ուրեմն կործնական կործ, Պողոս Արաքյալ եւ դեր Հիսուսի հանդիպեցավ, պետք էր իր ամբողջ կյանքի ընթացքը փոխեր եւ անոր նոր ուղություն դար, իր ամբողջ միտքը, իր ամբողջ հասկացողությունը, իր ամբողջ աստվածապանությունը փոխեց եւ հարմարցուց դեր Հիսուս Քրիստոսի խաչին, դեր Հիսուս Քրիստոսի հարության եւ իր ամբողջ հինգադակարանի հասկացողությունը վերադեսության ենթարկեց եւ Քրիստոսի հարության եւ Քրիստոսի խաչին ագնոցով դիտեց եւ մեկնաբանեց եւ այդպես սորվեցուց եւ գրեց եկեղեցին։ Ուրեմն երբ համը գխնդրվի, անհատներ պետք է փոխեն որոշ տվյալներ իրենց յանքի մեջ, անշուշտ եւ որ Աստուծո համը գխնդրվի, ինչու չեն ուզեր փոխել եւ հարմարին ադալգա, որովհետև շատ անգամ գվախնանք մենք աբակային, շատ անգամ գվախնանք փոփոխութենեն, եւ երբեմն թե ինչ պիտի լայնզի, մանավանդ երբ որոշ ոճի վարժված գրնան գրալ մեր ցանկի մեջ, եւ այդ ոճին երբեմն ընդելացած գրնանք, հանկիստ սկսանք, ասենք ինչո՞ւ մար մեր հանկիստը պիտի խանգարենք, այսպես է, այսպես թող մնա, եւ այսպես թող երթա, բայց այդպես չի գրնարլալ։ Երդասարտը դեր Հիսուսի հանդիպեցավ եւ գիտեք պատմությունը, եւ Հիսուսը որ ձախե ունեցած
աղքատներուն դուր եւ յետևես է գուրքանի որ ուզես հավիտենական հավիտենական ցանկը ժառանգել յետևես է գուրսավ ճուզեց այդ արգաձախնդրություն առնել եւ վախցավ եւ գիտենք որ գրնակ դարձուց եւ քնած առնենք ուրիշ օրինակը Եղիսե մարգարեն երրորդ տակավարած քրկի մեջ Ասված Եղիա եսա, որ Եղիսեն ընդրե որպես իր հաջորդը։ Եղիա կդավ Եղիսեի, որ հողը մշակեր 12 եզներով գարտամ, մորցագարտամ։ Անգե կնած ու սապադին, որդին Եղիսեն կդավ, որ արդ գվարեր, իր աջև 12 զույգ եզներ ունենալով։ Ինք 12-րդին հետ էր։ Եղիա անոր կովեն անցնելով իր վերարգուն անոր վրա ցկեց։ Այն ադին Եղիսե եզները թողուց ու Եղիային եդևեն բազեց ուսավ։ Հրաման դուր, որ երդամ հայրս ու մայրս սամպուրեմ ու կու եդևետ կամ։ Եղիան որսավ կնա, ետ տարցիր կանձ ես կեզի ինչերի։ Եղիսեն անոր կովեն թարցավ ու եզներուն մեկ զույքը պրնեց մորտեց ու եզներուն կործիքներով անոնց միսի եպեց և ժողովուրդին դվավ, որ ուդեն և ինք Եղիային եդևեն կնաց ու անոր ձարայություն գներ։ Երդասարդը գրնակ դարձուց Տեր Հիսուսի, բայց այլ բան կտեսնենք Եղիսեի մեջ։ Եղիան իր վերարգուն գցկե որպես նշան, որ Աստված ձայն գնդրե որպես իր մարգարեն։ Եվ ետ կթարնա եզները մեկ զույգը կգմորթե, միսը բաժնեց և Եղիայի հետևեցավ։ Այսինքն իր բոլոր հետաքրքրական իր բոլոր նյութական կապվածությունը իր ընտանիքին հետ, այդ աշխատանքին հետ ցկեց, որովհետև Աստված իր մեջ ուրիշ բան կբահանջեր և քնած։ Եվ այս կայլը խորհրդանիշ մնե, որ գցկե իր նյութական կապվածությունը և կհնազանդի Աստծո ճամփուն։ Երդասարդին չրածը նոր գդագարանի մեջ, Եղիսե մարգարեն գնե 5 գդագարանի մեջ։ Եվ անշուշտ իր կյանքի մեջ հիմնական փոփոխություն դեր կունենա։ Այո, սիրեն, Աստված մեզ մեջ փոփոխություն կբանչէ։ Հիսուս սավ, ով որ ետևես պիտի կա, իր խաչ տող վերցնե։ Եվ ետևես կա։ Դեր Հիսուս խաչին պատկերը գտնե, մեր առջև, իր լսողներուն առջև, ինչու չէ, նաև աշակերտներուն առջև։ Եվ մենք գիտենք, որ խաչը նաև փոփոխության նշան է։ Խաչը նաև փոփոխության նշան է։ Հիսուսի կողմէ ասել, որ հետևիլ իրեն դժվար է, բայց երբ պիտի հետևինք այդ գիտակցությունով, այդ պատրաստականությունով, ուրեմն որոշ բաներ պետք է որ փոխվին մեր մեջ, մեր կյանքի մեջ, այդ հարաբերության և մանավանդ Աստծո խոսքին վրա հիմնվելով։ Աստվածաշունչի անհատները այդ փոփոխությունները, այդ փոփոխություն ունեցան իրենց կյանքի մեջ, և այդ օրամար այդ մեկ արձանագրված կգտնենք Աստծո խոսքի մեջ, որպես կյանքի օրինակ մեզի, դիտելով, լսելով, գարտալով, սորվելու համար իրենց մեջ։ Հետևաբար, երբ այսօր մենք մեր մասին մտածենք, պետք է հարցնենք մենք մեզի. Աստված ինչ կուզե, որ փոխենք և հարմարցնենք մեր մոտ, մեր կյանքի մեջ, իմ կյանքիս մեջ։ Գրնանք շատ բան ցանկագրել, որբեր չի գրնար գտնալ, ցանկը գրնա երկարիլ։ Ինչ բան մենք գրնանք հարմարցնել կամ հարմարցնելու ենք։ Կարելի է հիշել գարկմը մարզեր։ Անշուշտ հարմարցնելու ենք մեր վիճակները, պայմանները, որ կընդգրկեն մեր գործը, աշխատանքի մարզը, դունը, նյութականը։ Թերևս այսօր, եթե որ գործ եւ նյութական գսեմ, գիտեմ, որ շատ հանկիստ չեն գսկար աստուծո մեջ, որովհետեւ այսօր մենք դակնաբուն ենք լիպանի մեջ։ Դնդեսական ընկերային հարց ունենք, դակնաբուն ենք, այո։ Լավ է, թե չունենայինք, եթե վաղը մեկ տարի վերջ փոխվի այս վիճակները, եւ ավելի լավը լա, պիտի հուսանք անշուշտ, որ պիտի փոխվին։ Բայց այո, ադոնք հարմարցնել ենք Աստծո խոսքին, մենք անջված ենք մեր գործին մեջ, մեր ըրածին մեջ,
ուղամիտ ըլլալու, ուղամիտ ըլլալու, անգլերեն integrity. Այսօր գիտեք Լիբանի ամենամեծակույն հարցը ինչ է, որ մենք որ ուղամիտ չենք, integrity չունենք անգլերենով, եւ որ չունես ասելը որ փամը գսես, բայց ի՞նչ հագարակ գնես. Եվ այսօր ինչ է մեր հարցը, բետ գարավարություն չի գազմվեցավ, չէ՞, ինչու, որովհետև մեր առաջնորդները Լիբանի integrity չունին, անգլերենից են փարը, ուղամիտ չեն, փամը խոստացան, գիտեք որու, Ֆրանսիայի նահանգային սեղանի շուրջ, փամը խոստացան, եւ ուրիշ բաներին, եւ ադոր համար այսօր ոչ միայն մենք որպես ժողովուրդ, բայց նաեւ այսօր արդակին աշխարը դժվարություն ունի այս երկրի քաղաքական առաջնորդներուն վստահելու, որովհետև integrity չունի, փամը գսեն, բայց երբ որ գլսես, որ գսես կոր, որ ասենք փամը գսեն, որ բայց սդախոս են իրենց ասածի մեջ. Եվ ադոր համար է, որ մենք գդարաբինք, ադոր համար է, որ այս երկիրը գդարաբի եւ այս վիճակի մեջն է, բայց ասիկա չի նշանակել, որ մենք անդարբեր պետք է լինենք, նո, գնշանակել, որ մենք կանչված ենք ուղամիտ ըլլալու, քանի որ երբեմն շատ անգամ մեր մեջն էլ գտեսնենք, որ ուղամիտ չենք մեր վարվելակերպի մեջ, ուրեմն հարմարցելու ենք մեր դունը եւ հոնեղած մեր դաստիարակությունը, հարաբերությունը Աստուծո սկսմունքներուն վրա հիմնվելու են։ Որքանով այսօր մեր ժողովուրդը Աստուծո խոսքին սկսմունքները դաստիարակե իր դանը մեջ, մեր դուներու մեջ, մեր նյութական դեսույնը քրիստոնեական ըլլալու է, մանավանդ Աստուծո գործին նկատմամբ նախանձախնդիր ըլլալու ենք եւ բաժին հանելու ենք Աստուծո գործին եւ արակելություններուն։ Երկրորդ, մեր հարաբերությունները քրիստոնեական արժեքներով դոկորված, ծրոշմված ըլլալու են, մեր բարեկամների հետ հաղորդակցությունը, մեր ընդրությունը, մեր դիրքորոշումը, ինչպես մեր սխալները կթիմակրավենք եւ գլուցենք, եւ ինչպես կբարվենք իրարու հետ, որպես ընտանիքի անդամներ, որպես ասիգաներ, որպես հարազատներ, որպես քույրեր, ինչպես կբարվենք, քենություններ չի կան, քաջություններ չի կան մեր նայկներու մեջ, պամպասանք չի կա, քննատավություն չի կա, այս բաները կան կամ չի կան, լավ, ասոնք որքանով գհարմարին դե Հիսուս Քրիստոսի խոսքերուն, մեր մտածելակերպը նախաբաշխումներից հերպազատվիլ, մանամատ մեր նախապատվությունները ճշտել մեր յանքի մեջ, ինչ բանը մեզի համար նախապատիվ է, այսօր ասված նախապատիվ դեղ ունի, կամ երկրորդ, երրորդ եւ չորրորդ եւ կամ հինգերորդ կամ վերջին դեղ, եթե անշուշտ դեղ ունի, քանի որ շատերու համար ասված դեղ չունի, ասված դեղ չունի, մեր հանցնարությունները ընդրել հանդեպ ընտանիքի, եկեղեցի, քորձ եւ ծրագիրներ, քանի որ նոր դարաշրջան կսկսենք, որքան հանցնարություն կվերցնենք սիրելիներ եկեղեցին հանդեպ, եւ որ հարցը մեր գործին, մեր բարդականություններուն, մեր ծրագիրներուն կա, շատ պատրաստ ենք հանցնարու լալու, բայց եթե որ Աստուծո գործին կա, որ Աստուծո կա, երբեմն վնաս չունի, ժամանակ չունենք, սպառված ենք, գործ ունենք, այո, հանցնարություն, նյութական, բարոյական, ժամանակ հատկացնելու Աստծո հարմարցելու ենք, եւ վերջապես անշուշտ վերջին բան հոգեոր գարգավահություն, դիսիպլին, աղոթք, դալ, ծառայություն, եթե ասված Աստծոց մեջ բամը ասե, պատրաստ ենք ընելու, պատրաստ ենք փոխվելու, նայեցեք մտավոր որոշումը միշտ թյուրին կռնալ, մտկով որոշելը, մտկով ընելը շատ թյուրին է, ես կնամ որոշեմ, որ ասանք պիտի ընեմ, ասպես պիտի վարվիմ, մտկիս մեջն է, բայց դժվարը եւ մարդահրավերը
գործնական ցանկի մարդահրավերն է եւ ճիշտ այդ բադանին այս դժվարության դիմաց գտնվեցա մտքի մեջ հավիտենական ցանկը գուզե ժարանկել օրենք կհավատա որ օրենքները ինքը բահած է աստծո խոսքին այդ բոլորը գնեմ դեր Հիսուս հրաձ եմ արդյոք Հիսուս կսե որ եդևես եգուր հարցը դրամը չէ դրամը ծախի եդևես եգուր բայց հարցը դրամը չէ հարցը Քրիստոսի եդևեկալն է գրնակ մտքին մեջ եղածը չի գրծավ կորզնականի վերածել Գորնելիոսի դեպքին մեջ երբ վերջացնեմ ասված Պետրոսի դեսիլ ցույց տվավ որ գիտեք գենթայների չան որոնք անմաքուր էին դժվարություն ուներ բայց վերջը հասկացավ որ ասված իրեն գսեգոր որ աստծո խոսքը նաև հեթանոսներուն մի դալիս եւ մի դիկարոզես ասված ça որ դուք ծերի հեթանոսներ միջե բադեր գտնեք որ բայց ես այդ բադերը գվերցնեմ որ Պետրոս Եվ ին վերջած ես ունի իրավունք չունի ասելու որ մենք այդ բադը մի դիցնենք այդ բադը մի դիցենք բայց ժամանակ առավ հասկանալու եւ այդ մեկը նաեւ Պետրոսի համար փոփոխություն կնշանակեր Սիրեներ անշուշտ պետք է մոռնալ որ այստեղ Սուրբ Օգին ներգործությունը զորությունը խիստ կարևոր է մեզ համար հիմնական է քանի որ մեր ցանկը Միայն գրնանք Սուրբ Օգին առաջնորդությունով ապրիլ։ Աստծո խոսքին ճշմարտությունները այսօրվա համար ասոնք են։ Ինձի գմնա, քեզի գմնա, քննել քո ցանկդ եւ դեսնել որ թուն ուր ես Տեր Հիսուսի հանդեպ։ Ուր ես Տեր Հիսուսի հետ։ Այդ քայլը սկսած ես Այդ հարաբերությունը ունիս։ Ընդունած ես ինքը որպես Տեր եւ Տեր եւ Փրկիչ։ Եթե ընդունած ես փառքասսո, բայց ադիգանա է փաբարար չէ։ Որովհետեւ եթե ընդունած ես, ասել եմ որ քու ցանկիդ մեջ բաներ պետք է որ փոխվին եւ պետք է որ հարմարցվին։ Եվ ասիկա ոչ տարիք կճանչնա, ասիկա ոչ չափ, ասիկա քոլորի համար է։ Ամեն դարիքի մեջ ամեն ադեն մենք ամեն օր մենք պետք ունենք Քրիստոսը աստծո խոսքեն սորվելու եւ մեր ցանկերը հարմարցնելու այլապես այդ փարիսեցին վես կլանք որ աստծո արջը եկավսա որ ով դեր ես շատ լավ մեգնեմ ես այս մաքսավորին վես չեմ բայց աստված գուզե որ մենք այդ մաքսավորին վես լանք եւ գուզե որ մենք մեր ձունգերուն վրա լանք Եվ պատրաստ ենք սրբակրելու, պատրաստ ենք փոխվելու, եւ պատրաստ ենք հավատքի ցանկը լուրջի առնել մեր ցանկի մեջ։ Բողդերը այս ցանկի մեջ զորացնեմ ես։ Ամեն։